Ամուսնացածեր, ուներ 3 երեխա, ով էր այսօր Կապանում զոհված պահեստազորի սպան։ Այսօր, սեպտեմբերի 14-ին, Կապանի ներքին հանդ գյուղի ուղղությամբ Թշնամու սանձազերծած հրաձգության հետևանքով, զոհված պահեստազորի սպան Մկրտիչ Հովակյանը ծնվել էր 1988 թվականին։ Նա ամուսնացած էր, ուներ 3 երեխա։ Մկրտիչը որդու հետ մասնակցել է 44-օրյա պատերազմին և ծանր վիրավորվել, ապակինվելուց հետո շարունակել էր պաշտպանել հայրենիքը։ Սպան Հայաստանի դուկենդո կարատեի ֆեդերացիայի անդամ էր, Վայկի տարածքի լավագույն մարզիչներից մեկը։ Մկրտիչ Հովակյանն ապրում էր Երևանում, Էրեբունի վարչական շրջանում, հայտնի էր ուժեղ մականվամբ։ Այս մասին գրում էր Մեդիա Հաբը։